Հասկացեք, ամեն մի հարցում եմ պատասխան։ Սա չի վերաբերվում բոլորին, սա վերաբերվում է հայ կոչվածին։ Նախ պատասխանեմ մի քանի հարցերի, պարզաբանում։ Մահացել է թուրքական բայրակտար հարվածային օթանավերի ստեղծողը։ Անօթաչուների ստեղծող։ Եվ ձեզ ինչ է թվում այս ոչխար պահող ոչխարը հնարավոր է, որպեսզի ստեղծեր նման ինքնաթիռներ, անօթաչու թռցող սարքեր, կամ անվանենք այդպես։ Իհարկե ոչ, դրանք բոլորը ամերիկյան, անգլիական, կանադական ծրագրեր են, որը գործարանը հիմնադրվել է Թուրքիայում, այսօրվա Հայաստանի և նաև տարածաշրջանում ոչնչացնելու տարբեր երկրներ։ Դրա համար ստեղծվել է սա, անոնը պետք է դնեին իբր թուրքերն են ստեղծել, թուրքերը նույնիսկ կոսմոս կարող են հետագայում նաև թռչել, ինչպես ռուսները հայերի միջոցով և եվրեներ գերմանացիների միջոցով, դրանք բոլոր գիտնականները կոսմոս թռչելու, բացի Կարալյովը մնացածը բոլորը գերմանացի, հայ և հրեաներ են։ Նույնն էլ սա, նույնիսկ ամերիկյան ինժիներները այնտեղ հսկում են, որպեսի տեխնոլոգիայի շեղում չլինի, այս ոչխարը ոնց կարող էր լինել դրա հեղինակ։ Դրա համար ինչը գրում եք, գոնե մի քիչ մտածեք, մտածեք և հասկացեք, ով ով է։ Նաև այստեղ մեջուկով նշում են, որ մահացել է Տիգրան Կարապետիչը։ Ով է Տիգրան Կարապետիչը և ում մարդն է։ Ինչպես գիտենք, նա հայտնվեց Ռոբերտ Քոչարյանի ժամանակ։ Այս կայարանի ջեպկիրը նա իրեն նինիսկ մեկ գրոշներ չել փորձի տալ ձեզ։ Ինչ է այստեղ կատարվել։ Ռոբերտ Ումուդովը, դնելով օրինակի համար, որ ձեզ հասկանալի լինի, մեկ մետր տրամագծով խողովակ Հայաստանի գումարները քաշել տանելով, մի ջրի փոքրիկ աղբյուր էր սարքել սրան այս տականքին, որ իբր եկել է Ռուսաստանից, ունի մի քանի ռեստորաններ Վոլգոգրադում և ստեղծել է հեռուստատեսություն, նաև նվերներ է տալիս մարդկանց, զբաղեցնելով հիմարներիդ, որպեսի ձեր եղածը ձեր տակիս տանեն։ Այն ամբողջը, թե ով է այս ջեպկիրը իրականում և սատկեց և ճիշտ սատկեց։ Եվ նման ամեն ինչը դուք նույնիսկ բացատրելուց հետո էլ չեք հասկանում։ Հիմա մի մասը նույնիսկ ձեր կասի, որ իրոք Կարապետիչը լավ մարդ էր, քանի որ նա օգնում էր հայերին։ Ձեր տունը տարել են, ձեր աղբի դույլը տալիս են ձեզ և դրանով դուք ուրախանում եք, ավելի կոպիտ ձևով ձեզ օրինակ։ Տեր Ավետիսը այցելել է Փայլասար և մանրամասներ է հայտնում։ Տեր Ավետիսը ով էր, կառավարության անդամվեր, զինվորական էր, ԱԱՑ-ից էր, թե ով էր, Տեր Ավետիսը ինչ կապ ունի սրա հետ։ Ա՞թե Հայաստանում ինչ է կատարում։ Եվ ինչ էի Տեր Ավետիսը պետք է այցելեր այնտեղ, ոչ թե ուրիշ։ Քանի որ անարխիա է մի երկրում, ամեն ոք ցանկանում է փրկել իրեն։ Տերտերները փորձում են փրկել իրենցը, զինվորականները փորձում են վերջին նույնիսկ այդ պաշտպանության շենքը վաճառել, նույնիսկ հյուրանոց կարող է դարձնել, միայն իրենք առնեն գումարներն ու թռչեն Հայաստանից, թե ուր են թռչելու, այդ մասին կխոսեմ հաջորդ ֆիլմում, թե որը տուր եք թռչելու։ Եվ սա
երբ որ արտասահմանցիկ կարդում են, նրանց համար սա ոչ թե ծիծաղելի է, սարհուռելի է, որ ասում ենք արարիչ ազգ, բայց արարիչ ազգի մոտ կատարվում է այն, ինչը ոչ մի ցեղախմբի մոտ չի կատարվում. Այս մասին հետագայում կխոսենք. Հենց այստեղ է սխալը. Պորնիկ Լևոն Տեր-Պետրոսյան կոչված Լենտրուշը, եւ որ Հայաստանի հիմնը, որը վերցված է իտալական մի երգից, բառերը այնպիսին է դրած, որ միշտ մեռնել, ինչպես այն մի քիչ չաղլիկ տղամարդն էր ասում, դերասան, որը մահացավ. Ինչի մասին է խոսքը? Պետք է դանակը կոխել թուրքի բուկը և մինչև արնակամ լինի ցանկացած թուրքի ոչնչացնել. Այսօր հայը նայումնիկի գլուխ է կտրել, այդ նայումնիկի Նիկոլը փորձում է դատել նրա համար, որ նայումնիկի գլուխ է կտրել. Բայց այդ երիտասարդը շատ պարզ ասեց, որ քանի որ նա հակած էր այլ համազգեստ, քան ադրբեջանցի զինվորները, եւ չուներ փաստաթղթեր, դրա համար ես կդրեցի նրա գլուխը եւ շորի վրայի նշանները բերեցի, որ գեներալին տարակցեցի գեներալի ոտքերի տակ, որ գեներալը տեսնի հետագայում մակում, թե Եվրոպարլամենտում հայտնեմ, որ ադրբեջանի կողմից կռվում էին նայումնիկներ, ահաբեկիշներ. Եվ Նիկոլը այսօր դրան դատում է։ Եվ այդ չի հարցը, այստեղ հարցը նա է, որ ինչի երագույն դրոշ, քանի որ երագույն դրոշ ունի 70 տարվա պատմություն, այս դրոշները ունեն մոտ 2000 և ավելի տարվա պատմություններ, ինչի այս դրոշները, որ աշխարհը իմանար, որ հայը հնագույն ազգ է, թող աշխարհը իմանար, որ 70 տարի սովետից պոկված ստեղծված ազգ է։ Ահա այն ամենը, երբ որ ձեր պատմությունը խեղաթյուրում են, այստեղ մի փոքր լրացում անեմ, որպեսզի հասկանաք։ Այն մասը, որտեղ բուրգերում նշել են, որ դրանք Բարբարոսի մայր ցամաքն էին, հայերը կոչել Ֆրանսիա, Գերմանիա, Անգլիա, այս մասում սերբերը, հետագայում կասեմ սերբերն ու հույները իրականում ինչ է նշանակում, նաև լեհերից ստեղծեցին Կիևյան պետությունը, ոչ թե Կիևյան Ռուսիա, Կիևյան պետությունը, և Կիևյան պետությունում այդ խառնուրդները նաև արևելքի ձեկած խառնուրդներն էին։ Եվ հիմնականում դրանք ուկրաինացի և բելարուսներն են, իսկ ռուսները փոխելով այդ պատմությունը, իբր ռուսները 1000 տարվա երկիր են, և ընդամենը ռուս կոչվածին, անգլիացի կարդեն որպես պետականություն, մոտ 750 տարվա պատմություն ունեն։ Եվ այսօր այդ սրիկան ռուսը կամ թեկուս այդ ջհուդ պորնիկ Պուտինը հայերին պետք է ճնշի, հայերին ոչնչացնի ազերի 100 տարեկան առաջ 55,000 տարի պատմություն ունեցող արարի ցեղին, և այսօր դուք լուր եք, մարդիկ ստեղծում են չեղաստեղից իրենց համար պատմություն, իսկ ունեցած պատմությունը աղավաղում եք, որ դա ուրիշներին կարող է դուր չգա, որ հայերը ավելի մեծ պատմություն ունեն, քան ռուսները, կամ որևէ մեկը, ահա հենց այստեղ է խեղաթյուրությունը սկսվում, և այստեղից է գալիս ամեն ինչի կեղծիքն ու դավաճանությունը, սրիկայությունները հայ ազգի նկատմամբ։ Նաև այս նկարը սխալ է տեղադրվում ինտերնետում։ Եթե Հայաստանում հայ կա, նորից նշեմ, եթե հին ֆիլմերը չեք նայում, հայ դա այն անձնավորություններն են, որոնք ծնվել են մեծ Հայաստան և ավելին կոչված այդ տարածությունում, տեղի հողից,
ջրից եւ այն կայծակից, որը լուսին երկիր հարվածել է, պլազմայի արդյունք։ Եվ դա կոչվում է հայերի էթնիկ հող։ Արմենները դրանք անգլիացիք բերեցի խառնելով հայերի հետ տարբեր ցեղախմբեր, որը այդպես էլ արդյունք չտվեց, այսօրվա անվորակները դրանք նրանք են։ Մի մասը տեղափոխվեցին գյուղեր, քանի որ չէին կարող հայ խելքի հետ պայքարել, մի մասն էլ այսպիսի Նիկոլի նման տականքներ են։ Դրա համար Հայաստանի հայերին առաջարկում է, որպիսի այս նկարը հաջորդ անգամ այսպիսին չլինի։ Սրանք պետք է լինեն հորիզոնական դիրքով պարկած և անշնչացած, իսկ ծաղիկները կարող եք դնել։ Ցանկացած սրիկայի վրա էլ կարելի է ծաղիկներ դնել։ Եվ եթե սրանք դեռ նստած են Հայաստանի ղեկում, ուրեմն Հայաստանում հայ չկա, միայն արմեններ են, թուրքեր և ջհուդներ։ Հողի արժեքը։ Քոր Լևոնը, Ռոբերտ Ումուդովը և Սերժ Նարիմանովը խաղալով խաղ նորից այս ոչիլին դրեցին նրա համար, քանի որ Ալեևը այլ գումարներ է նաև առաջարկում և այսօր կտոր-կտոր Հայաստանը վաճառում է։ Եվ ինչի համար հենց այստեղ փորձեցի ասել այս մասին, Լևոնի առած բոլոր սրիկայությունները բոլորը գիտեք։ Ռոբերտ Քոչարյան կոչվածի ժամանակ աշխարում հանդարտ էր և նա երևի ձեր աչքի երևում է, որ ամենալավ ժամանակները ապրել եք նրա ժամանակ։ Ոչ թե ամենալավ ժամանակը ապրել եք նրա ժամանակ, այլ աշխարի իրավիճակն էր այդպիսի։ Բայց դուք մոռանում եք, որ 1-4 ռուբլիանոց սարոչկայով, վերնաշապիկով, եւ որ Լևոնը բերեց չնտիկներով Ռոբերտ Քոչարյան կոչվածին Ղարաբաղից, ոչ թե Արցախից, քանի որ նրանց համար դա Ղարաբաղ է միշտ, նա իր հետ բերեց որքան ջհուդ և պոռնիկ արցախցիներ կան ենտեղից, Հայաստանի բոլոր լավ գործերին նրանց նշանակելով, հայերին վրընդելով այդ գործերից և նվաստացնելով հայերին, եթե արցախցես, ուրեմն ամեն ինչի իրավունք ունես, եթե չէ, չէ, նույնիսկ կաննած և աղջիկների բռնաբարելու հարցում։ Ահա այն, որ այսօր էլ դուրս եկան, իրենց կիսախելագար եղբորը դրեցին ինչի համար։ Նրա համար, որ Ալևը, ինչպես հին ֆիլմերում նշել եմ, 15 միլիարդ դոլար առաջարկել էր Արցախի համար, և Պուտինի միջնորդության Պուտինը ստացավ դա, սրանց 3 միլիարդ, և ամեն մեկին ինչ-որ պետք է հասներ 750 միլիոն դոլար. Նիկոլ, Սերժիկ, Ռոբիկ և Քոր Լևոն։ Սրան քիչ էին տվել և սա ավելի շատ և Շուշին վաճառեց և Հադրութը վաճառեց և այսօր Հայաստանն է վաճառում և իր խնդրանքով մնաց, որպիսի ինքն էլ հասնի այդ գումարներով նրանց։ Եվ այսօր Ալեևը ինչի վրա մատը դնում է, երևի ասի մատենադարանի լրի վեղացը պտի տաս, Նիկոլը անմիջապես բարձի և ուղարկի Ադրբեջան։ Եվ այսօր այս տականքը նինիսկ Հայաստանաբնիկների մի մասի ընտրության նորից ընտրվեց։ Ինչ տարբերություն ձեզ օծը կծեր, Ռոբերտը կամ Սերժը, թե օծի ճուտը, ինչ տարբերություն։ Եթե խայթող օծ է, բոլորն էլ խայթող օծ էին։ Միակ փրկությունը ձեր նա էր, որ զինվորների մի մասը զենք կար այդ դեպքում ձեր ձեռքի, քանի որ աղքատություն է, գիտեմ, նույնիսկ հացի փող չկա Հայաստան, բայց զենք ունեիք այդ ժամանակ, վերադառնայիք, ոչ թե գնայիք այսօր Միշիկի
Pesamişiki et sarnaranlerum atomaykayani mod peter ait hay zinvorneri 10-20 tarekanneri diakner ayl het veradarnay gyurleik tsankatsatsi gyurleik Nikolin zerknere cher hasnum estegh ts'is tvetsi es verin nqarom ts'is tvetsi srants ortel Սրանց գյուլեիք, ծանկացածին, սրան ինչի բաս թողեցիք, ինչի մինչև վերջ չմորթեցիք, կցեցիք փողոց, որ մյուսներին դաս լիներ։ Եվ ահա Նիկոլի միջոցով աշխարը արդեն Հայաստանին ճանաչում է, որպես զզվելի երկիր, կրկնվում է, 1990-94 թվականը կրկնվում է ավելի սարսափելի, այդ մասին 18 թվականի ֆիլմերում ասել եմ, որը չհասկացաք, այսօր նույն անարխիան է, և Նիկոլի դնելու նպատակը նա է, որպիսի ստեղծի այն անարխիան, որպիսի դրսից կարողանան այն կատարել, որ ներսում այդպես էլ չկարողանան դրա առաջը առնել։ Եվ Լևոնը ոչ մի անգամ այդքան ծիծաղադեմ, այդքան ուրախ չեր եղել, որքան Նիկոլի հողերը հանձնելուց հետո։ Նա ցնծության մեջ է, որ Նիկոլը հողերը հանձնեց Ադրբեջանին։ Եվ այդպես էլ չհասկացաք Հայաստանում իրականում ով է տերը և ինչ է կատարվում։ Եվ այսօր մի մասը ողբում են, մի մասը ճիշտ են, որ սատկել է Վանո Սիրադեղյան կոչվածը։ Ով է Վանո Սիրադեղյանը։ Այ իմ գնդակի հեղինակը, ինչպես դարձավ Հայաստանի գրողների միության անդամ իմ գնդակը գրելով, իբր շատ մեծ մտքերի տեր է, այստեղից այնտեղից կողանալով, բայց հիմնականում ով է ինքը։ Նրա ընտանիքը եկել է Հյուսիսային Իրանից, ինչպես գիտենք Հյուսիսային Իրանում դրանք Կովկասյան խուժանները ադրբեջանցիներն են ապրում։ Ինքը հենց ծակումով ադրբեջանցի թուրք լինելով վաղուց արդեն մտածված դա պատրաստվում էր, ինչպես նաև պատրաստվում էր Լևոն Տեր Պետրոսյանին, նրա ԿԳԲ-ի գործակալ հայրը, հետո ինքը, այդպես էլ նույնը Վանոն, և երկուսով Հայաստանը դրեցին ու սկսեցին քանդել։ Դրա համար այդ թվականներին Բլեյան, Մանուչարյան, Արաքսյան, մնացածը դուրս եկան և հեռացան, քանի որ տեսան, որ դա այդպես չէ, ինչ է կատարվում Հայաստանը։ Նրանք դուրս գալու փոխարեն այդ մի քանիսը պետք է նրանք իրոք պայքարեին և ոչնչացնեին սրանց, դիմակները պատրեին։ Եվ նրանց հեռացումը ոչինչ չտվեց, միայն նրանց վախկոտ հեռացումը տվեց նա, որ սրանք լրիվ ավիրեցին Հայաստանը։ Եթե Վանոն փախած էր, օրինակի համար ձեզ մի փաստ նշեմ, որպեսզի հասկանաք, ապա Ռոբերտի, Սերժիկի և նույնիսկ Նիկոլի ժամանակ Կրզոն ինչ գործ ունի։ Չէ՞ որ Կրզոնը Վանոն իրար բարեկամներին, այսինքն Գրզոն կարող էր Վանոյի գործարանները, եղածները աշխատացնել, պետք էր կրտել նաև Գրզոյին, բայց Գրզոն այսօր նաև Նիկոլի այդ Շարասյան անդամ է, այսինքն այստեղ նույնպես այն կեղծիքը, որ Վանոն փախավ, Վանոն չփախավ, Վանոն կատարելով ամենամեծ սրիկայությունները, ամենամեծ տականկությունները, որ Լևոնը իր վրա չվերցներ, Վանոն գնաց հանգստի, Լևոնը մնաց 30 տարի այդ տքնաջան աշխատանքին, ինչպես քանդեր Հայաստանը։ Եվ հայ կոչվածը, եթե չհասցրեցիք Վանոյին գնդակահարել, ապա գոնե Լևոնին պետք է, այդ Լենդրուշ կոչվածին պետք է գնդակահարել գլխից,
որ մյուսներին դաս լինի, որ հայերը չեն ներում։ Հայը պետք է լինի վրեժ խնդիր, հանուն իր էթնիկ հողի, հանուն հայի տեսակի և հանուն հենց իրենց և իրենց ընտանիքների։ Եթե վրեժ խնդիր չլինեք, ոչխարի նման կոտորելու են։ Եվ այսօր պահն է, որպեսզի գլխից գնդակահարվի այս տականքը, սրան չհասցրեցիք։ Եվ ինչի համար ցույց տվեցի նաև այս նկարը։ Եվ ես գրել եմ դավաճանների մեր ցուցակը։ Ջհուդը դավաճան չէ, այլ լրտես։ Կարգնություն չլինի ասելը, դուք սխալվում եք լրտես դավաճան ազգադավի հետ։ Սրանք ոչ մեկը ոչ ազգադավ է, ոչ էլ սրանցից որևէ մեկը դավաճան է։ Սրանք ջհուդ լրտեսներ են, որոնց պատրաստել է Լևոն Տեր Պետրոսյանի կին կոչված Լյուդմիլա Տեր Պետրոսյանը, ազգությամբ ջհուդ, որպեսզի սրանք չորրորդ սերունդ այս ադրբեջանցու և արմենկայի ծնված Լակոտին Նիկոլի հետ սկսեն քանդել ավիրել վերջնականապես Հայաստանը։ Եվ այստեղ, եթե նայում ես սրանց դիմագծերին, սրանք ոչ մեկն էլ հայ չեն։ Նորից կվերադառնանք այս նկարին մի այլ բան խոսելու համար։ Եվ այսօր խնդրեմ նաև ձեզ սիրած անձնավորությունը, որը մի քիչ առաջ նշեցի։ Ինչի հենց Լենդրուշը նշանակեց այս խեղ կատակին։ Ինչպես գիտենք, առաջին դեմքով են շատ մարդիկ ճանաչում տվյալ երկիրը։ Եթե առաջին դեմքը խեղ կատակ, տականք, կիսա աննորմալ փողոցային սրիկա է, ապա այդ ազգի մասին նույն կարծիքն ունի ամբողջ աշխարհը։ Դրա համար, որպեսի աշխարհը նաև ծաղր ու ծանակի ենթարկի Հայաստանին, այս տականք թուրքը նշանակեց այս կիսախելագարին, աթե ինչի նրան ոչ թե մեկ ուրիշին նշանակեց։ Եվ այսօր եթե մենք դիտարկում ենք այս բոլոր սրիկաներին, ապա սա նման է Իլֆի և Պետրովի գրած ոսկե հորդին։ Օստապ Իբրահիմովիչը, բոլոր խառնավանքների հայրը և գլուխ գործոցը, Շուրա Բալագանովը, երկրորդ Շուրա Բանագալովը և Պանիկովսկին։ Ասրանք այդ բոլորը նույնն են, տարբերություն չկա։ Եվ ես կարծում եմ, որ ինչ-որ տեղ Արմեն Սարգսյան կոչվածը գոնե ունի 35% հայի արյուն, կկատարի, կխնդրի անգլիական թագավորական ընտանիքին, գոնե հայի վերջին հողակտորը հայերի հետ միասին թողնեն, բայց ոչ, նա կատարում է անգլիացիների հրանգը, Նիկոլի հետ ավելի արագ, նույնը Սերժի հետ էր կատարում, վերացնելու Հայաստանը աշխարհի երեսից։ Եվ այսօր, ինչն է այստեղ հարցը։ 44 օրվա պատերազմի պլանավորված պարտությունը, հատուկ նախագիծ, որը կատարեց Էռատոն և Էռատոյի ոտքի տակի պալաս Նիկոլ կոչված։ Եվ եթե Օստապ Իբրահիմովիչը կամ Շուրա Բալագանովները ունեին մի քիչ թասիբ, ոչ թե կխոսեին, որ այս զենքը Նիկոլը այսպես Սերժի և այս Ռոբերտ Ումուտովի ինտերվյուներն եմ նայում մեկ-մեկ, ու տղամները կամ պատմում են ներկայացնում, ինչ է դուրս գալիս։ Այսօր կարամբոլի նման Հայաստանը վաճառել են և իրար պաս են տալիս, թե ես չեմ մեղավոր, սա է մեղավոր, սա է մեղավոր, և բանից դուրս է գալիս, եթե լինի մի լավ քննիչ,
ապա այդ լավ քնի չկասի, այ լրփի լակոտ։ Այսքան տեղը դու ես մեղավոր, այսքան տեղը սա է մեղավոր, այսքան տեղը սա, այսքան տեղն էլ սա, դա եկեք բոլորիդ էլ դատում են։ Եվ քանի որ Հայաստանում դատավոր չկա, կա միայն մուտիլովկա, այդ մուտիլովկով զբաղեցնում են հայերին մինչև վերջնականապես կկատարեն հայ ազգի վերջին ամենավերջին ցեղասպանությունը, որի մասին կխոսեմ հաջորդ ֆիլմում, թե ինչպես են դա կատարելու։ Եվ այս 44 օրվա այդ գումարները վերցնելով կամ սրանք իրենց գումարները, չկարծեք որ որևէ մեկը կամ թեկուզ մենք մարսելու ենք դրանից հետո ինչ կատարվում է աշխարհում։ Եվ այս սրիկաները, գտնվելով այդ նույն ամանում Հայաստան կոչված այդ նույն պղնձի մեջ, նրանք այդպես էլ չեն հասկանում, որ դրսում ով է եփում և ինչպես են իրենք եփվելու, և որ կլինի վերջի վերջը։ Եվ այստեղ կասկածներ կան, ինչի համար եմ գրել այս մասը դրել, կասկածներ կան, որ Նիկոլը իբր փորձել է փրկել Արցախը։ Կա համաշխարային հատուկ օրենք, ցանկացած պահի Նիկոլը կարող էր կանգնեցնել պատերազմը և կապիտուլյացիայի ենթարկվեր, ինչի չի կանգնեցրել, գիտենալով, որ ռուսը զենք չի տալիս կամ փչացած զենք է տալիս, իրենք էլ զենք չունեն, գնդակահարություն, նույն է Հեռատոյին։ Ինչի Սերժ Նարիմանովը թալանեց ամեն ինչ և չուներ համապատասխան զենքեր, գնդակահարություն։ Ինչի Ռոբերտ Ումուդովին է պատկանում Հայաստանի հարստության 50%-ը, գնդակահարություն, և վերջապես նրանց նախահորը, ինչի բերեցիր սրանց, գնդակահարություն։ Քանի որ այդ ամենը չի կատարվում, կատարվում է հայ ազգի ոչնչացում։ Եվ ցավով չնշեմ, քանի որ ցավը արդեն անցել է և ափսոսանքն է անցել, մնացել է միայն սպասել այդ օրվան։ Գիտեք ինչ եմ այս ամենը ասում, այս ամենը ասում եմ նրա համար, որ այդպես էլ չհասկացաք ոչ հողի արժեքը, ոչ ձեր արժեքը, և որ սա ժամանակին թալանում ոչնչացնում էր, ոչ ոք չասեց, բա մեր երեխաները ոնց են ապրելու, գալիս էին ծանոթներ, փող էին մուրում, մերկու կոպեկ երեխեն հաց ուտ, իսկ որ ասում էիր գնանք խփենք, ոչնչացնենք սրանց, բոլորը զաննի դնող էին։ Նույնը սրա ժամանակ, նույնը սրա և նույնը հիմա, բայց եվ որ երեխուտ էղածը նրանք տանում են, ոչ մի կենթանի սկսած ճանճից մինչև վերջասած կետը իր ձակին նա չի թողնի, որ ուրիշը նրա ուտելիքը դեմիս տանի։ Միայն հայն է ընդունակ ամբողջ աշխարհում, որ մուրա և իր դեմիս տանեն այս թուրքաջհուդները հայի ուտելիքը, և միևնույն ժամանակ բռնաբարեն և սպանեն և լոռումուր մնան Հայաստանը։ Սա է սարսափի սարսափը, որը ոչ մի բացատրություն չունի և ոչ մի ժամանակ չի ունենա ոչ մի բացատրություն, թե այսօր Հայաստանում ովքեր են իրականում ապրում, ովքեր են այդ ապրողները։ Խոսենք Բևեռի մասին, քանի որ այս մասին շատ-շատ են խոսել, և այս մասին բոլորը դել գիտեք, որ բոլորը պետական հանցագործներ են և օտար երկրա լրտեսներ, պետք է գնդակահարվեին շատ-շուտ, դրա համար խոսենք այս Բևեռի մասին։ Ինչի այսօր ծաղկեց Բևեռը։ Բևեռը դա մի կառույց է, որը Ամերիկայում մշակված ծրագրով այս անդամները, և մոտ օրերս պարզեցինք նաև պարշ էր, թե ով է սա, և
ես շատ ուշադիր նայելով մի հաղորդման ժամանակ սրա դեմքին, հասկացա, որ այս պորնիկը նույնպես պատրաստված, տարիների ընթացքում պատրաստված, ոչ թե մեկ օրում, մեկ ժամում կամ մեկ տարում պատրաստված անձնավորություն է Արևմուտքի կողմից ուղղված Հայաստանում ինչի համար։ Միշտ ասել են պատմությունները, դրանք կարոսել են, կրկնվում են որոշ ժամանակ հետո։ Քանի որ անգլիացիք այդքան էլ խելք չունեն, եւ իրեն գիտեն, որ աշխարհն էլ այդքան խելք չունի, կրկնում են պարբերաբար նույն խաղը անընդհատ։ Այստեղ ինչ կատարվեց։ Այստեղ հայերը տրամադրվեցին այս սրիկաների նկատմամբ այնպես, որ բոլորը հող տվող, բոլորը գրփող սրիկաներ են։ Եվ դրանից հետո գալիս են սրանք։ Եվ ինչ են անելու սրանք, փրկելու են երկիրը։ Եթե մենք դիտում ենք երկրորդ համաշխարհային պատերազմը, ոչ թե ավելի առաջ են գնում, ինչ խոստում սրանք տալիս են, որ Ամերիկան է իրենց տվել, նույն խոստումը և ԱՄՆ-ը և Անգլիան տվել են երկրորդ համաշխարհայինի ժամանակ և Լեհաստանին, և Չեխոսլովակիային, և նույն երդումը տվել են նաև Բուլղարիային, նույն երդումը տվել են սերբերին։ Բայց Հիտլերի հարձակման ժամանակ նրանք ներեղություն են խնդրել, որ զբաղված են իրենց այլ հարցերով, և Հիտլերը պեշկերը դրած Լեհաստանում այրում էր մարդկանց։ Մյուս կողմից Ստալինը, որի ժամանակ նույնպես անգլիո-ամերիկացիք չպաշտպանեցին, 22,000 լեհական բարձր զինվորականների գնդակահարեցին, բերելով Ռուսաստան։ Ինչի այսօր հայտնվեցին այս անձնավորությունները և այս բևեռը իրենից ինչ է ներկայացնում և ինչ են անելու այս տագանքները։ Հրաժարվելու է Ռուսաստանից և իբր Ամերիկայի հսկողության տակ են անցնելու, և աշխարհում լինելու են նաև այն պահ, որ մեծ բումը, որի ժամանակ անգլիո-ամերիկացիք իբր կզբաղվեն այլ հարցով, ներեղություն կխնդրեն հայերին, և ինադը անելու համար ռուսներն ու թուրքերը կսկսեն մորթել, ոչնչացնել Հայաստանը։ Այս ոչխարներին դրված է նրա համար, որպեսի սրանք այժմ էլ փրկելով Հայաստանը, ինչպես դաշնակներն էին և կոմունիստերը փրկում Հայաստանը տարբեր կողմերից, երշիկի նման մազ-մազ կտրվելով Հայաստանը, այսօր մնաց այդ կնոջ գլխով բարակ գլուխը, Արցախն էլ անցավ Ադրբեջանին, և դրանից հետո կատարվի նաև այն, ինչը որ վերջնականապես կոչնչացնի Հայաստանը, քանի որ նշել են, որ արդեն հայ ազգը պետք չէ անգլիացիներին, քանի որ իրենց թվում է, որ իրենք հասել են տեխնոլոգիական ամենաբարձր պիկ մակարդակի։ Եվ այսօր այդ կիսագրագետ երկու երկրները, Թուրքիան և Ռուսաստանը, սովետական միությունը, ինչպես նշեցի, Բերիայի ժամանակ հասել էր ամենաբարձր կատարելության, և ընդամենը երկու օրվա հարց էր, որպեսի Բերիան հարցակվեր և ամբողջ աշխարհին ծնկի բերեր։ Նա կարող էր 10 անգամ ծնկի բերել աշխարհին։ Չկատարելուց հետո բոլոր Խրուշչովի, Բրեժնևի, Գորբաչովի, Ելցինի, Պուտինի ժամանակ բոլոր տեխնոլոգիաները դրանք վաճառվում և նվիրվում է անգլիո-ամերիկացիներին։ Եթե այսօր դուք դիտում եք բարձրագույն տեխնոլոգիաները, ապա դա արտադրում են անգլիո-ամերիկյան հպատակներ հարավային Կորեան, Ճապոնիան, Չինաստանը, Ֆիլիպիններ, նույնիսկ Գերմանիան և Ֆրանսիան այդ ամենաբարձր
տեխնոլոգիական սարքավորումները չեն կատարում։ Այդ միկրոչիպեր, այդ նոր կարգի հեռախոսները եւ այլն։ Եվ նույն իրավիճակում է նաեւ Թուրքիան եւ Ռուսաստանը։ Նրանք գտնվում են դեռ 1970-ական թվականների եւ ամեն տարի հետ են ընկնում անգլիո-ամերիկացիներից 10 տարով, ամեն տարի հետ են ընկնում 10 տարով, քանի որ դա արագ ձևով զարգանում է։ Եվ հենց այստեղ, քանի որ աշխարհի վերջն է նաև մարդկության մեծ մասին ոչնչացնելու են, թողնելու են 1-2 միլիարդ մարդ, միևնույն ժամանակ արդեն բարձր տեխնոլոգիաների ժամանակ հայազգը իրենց պետք չէ, դրա համար Ամերիկայում եւ Կանադայում այս տագանքին եւ Ամերիկայում այս տագանքին, ինչպես նաեւ մյուսներին, պատրաստեցին, այստեղ կան նաեւ Սորոսի գրասենյակի Լաուրա Մոր, Լաուրա էր թե ինչ էր, այդ մորաքրոջ վերջին Սորոսի գրասենյակի նախագահի զամեստիցելը, այս Գարեգին Չուխաջյան կոչված տականքը, Վարուժան կոչված տականքը, եւ եթե այսօր, բացի եթե դիտարկում ենք այսօր այս նկարները, Ա Արապապյան, այս կանադական լրտեսը, ամերիկյան լրտեսը, եթե սրան վերցնենք, որ Ամերիկա բնակ է, ինչ որ ձևով ապրում է, քաղաքագետ է, թե ինչ է, ապա որտեղից է գումարներ հայթայթում Արա Պապյանը, որ նույնիսկ ամերիկյան կոնգրեսականների հետ հանդիպում է, եթե այդ հանդիպման ժամանակ պետք է նրա հակուկապը լինի այնպիսին, որ բավարարի նման հանդիպմանը։ Նման հանդիպումների ժամանակ վերնաշապիկից սկսած մինչև կոշիկները պետք է լինեն համապատասխան այդ հանդիպումներին, դիպլոմատիչսկի հանդիպումներին պետք է համապատասխան լինեն ըստ պրոտոկոլի։ Եվ որտեղից նրան այդքան գումարներ ըստ պրոտոկոլի ներկայանալ այնտեղ։ Խնդրեմ իրեն տվեք այդ հարցը, որտեղից է հայթայթում նա։ Եվ այս օրերին բոլորը փողկապներով արդեն գեղեցիկ հակնված, որտեղից են սրանք հայթայթում իրենց գումարները, որ Հայաստանում սով է, իսկ նրանք փողկապներով գեղեցիկ հակնված են։ Միայն այդքանը հարցերեք, ուրիշ ոչինչ չեմ ցանկանում, որպեսզի հարցնեք։ Սրանց ծրագիրը, եթե ծուրը նստենք, ասել հայերը դուզը խոսենք, լավ ծրագիր է, բայց ինչպես նշեցի, անգլիո-ամերիկացի այդ կեղտոտ խաղը, եթե ավարտին չի հասցվում, որ թուրքը կամ ռուսը վերջնականապես Հայաստանը կոտորեին, մի հատ էլ տալիս են ֆորա, որ սրանք ասնեն ամերիկացիների կոմը և ռուսները ամերիկացիներից պաշտպանվելու համար, քանի որ Հայաստանում կարող էր նաև ատոմային զենք տեղադրվել և հարձակվել Ռուսաստանի վրա, ոչինչ ասեցին Հայաստանը ու նվիրեցին Թուրքիային։ Ահա այդ է կատարվելու, ինչի համար սրանք այսօր արդեն դուրս է եկել, որին իր մեծ գոհունակությունն է հայտնել Լևոն Տեր-Պետրոսյանը, սրանք միևնույն ժամանակ հանդիսանում են Լևոն Տեր-Պետրոսյանի մանչուկները։ Եվ եթե մենք դիտում ենք նաև վերջին խայտառակությանը, հայ հերոսը, ինչպես նշում են հերոսը, հայ հերոսը նա կլիներ, որ զոհված Մոնթեի և մնացածի այդ ձեռք բերած ամեն ինչը թողներ հայերին, ոչ թե Երևանի պատերի տակ ըստ իր ասած 1000 հոգիանոց ձորքով մանգար, թե Նիկոլը թույլ կտա, թե Նիկոլը թույլ չի տա։ Եթե նա պայքարող մարդ է, զինվորական է, զինվորականը պետք է լիներ իր տեղում։ Չլինի այնպես, որ սխալ հասկանաք, նույնիսկ տականք մանվելը
Սերժի ժամանակվա այդ Արցախյան պատերազմում իր զորքով գնաց եւ հասավ այնտեղ։ Իսկ այս պատերազմի ժամանակ այն մավելի փոխարեն դրած այն տականքը խոզի տեսքով ոչ նա գնաց իբր հիվանդանոց պարկեց վնասվածքեր ստացել, ոչ էլ սա գնաց։ Եվ իմի սրանցից դուք ինչ եք սպասում։ Եվ ով է այս մարդ, Լևոնի բերած, եւ ինչպես է ապրում Հայաստանում, եթե չի աշխատում։ Մի կիոսկ ունեին, իբր այդ կիոսկով աշխատում է եւ ընտանիքը փահում այդ կիոսկով, հա։ Եթե չուներ Հայաստանի քաղաքացիություն, այդ կիոսկը որտեից էր իրա, ինչպես էր այդ կիոսկն աշխատացնում, կամ կինը։ Սրանք բոլորը հարցեր են, մանրուկներ, երբ որ մանրուկներում մեծանում ես, տեսնում ես, որ սրանք բոլորը Լևոնի ծակուկներն են։ Եվ այսօր Հայաստանում կատարվում են նա, ինչը որ պետք է կատարվի։ Այսօր Վրաստանը ավելի խայտառակ իրավիճակում է, քան Հայաստանը։ Բայց Վրաստանի պատասխանը շատ դուր եկավ ինձ։ Վրաստանը պաշտոնապես հրաժարվեց, որ չի պատրաստվում վերականգնել Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Եվ Պուտինի այն կեղտոտ բնավորությունը, Կրիմն այժմ, եթե Կրիմը ձերն էր, ապա այդ դեպքում Օսեթիան հարավային կամ Աբխազիան ինչի չէր վրացիներին։ Եթե Արցախը Ադրբեջանինն է, ուրեմն Օսեթիան եւ Ղրիմը հանձնել ուկրաինացիներին, Օսեթիան վրացիներին եւ նաեւ Աբխազիան։ Ինչի մի Ռուսաստանի համար դա ընդունելի է, հայերի կամ վրացիների ուկրաինացիների համար ոչ։ Այս տականքին նշանակել են նրա համար, որպեսզի այս տականքը շնամություն ստեղծի հին սովետական երկրների միջև, ինչպես նաև շնամություն կստեղծի Ռուսաստանի ներսում ազգերի ցեղերի միջև, որպեսզի վերջնականապես քանդի Ռուսաստանը։ Եվ այսօր այն պան է, որ այդ փնթի երկիրը, որը իրոք արդեն կործանման եզրին է վաղուց, նա պետք է ոչնչանա, քանի որ այնտեղ ոչինչ էլ չի կատարվում, բացի նավթ և գազ մատակայելուց։ Հենց նավթ ու գազը հատավ, կները իջան, ռուսները սգում են։ Այսինքն նրանք միայն պահեստամասեր են, պահեսներ են էներգետիկայի, ուրիշ ոչինչ։ Եվ Վրաստանի նախագահի պատասխանը ինչ շատ դուր եկավ, որ այդպես կոպիտ պատասխանեց այս պուտանկին։ Եվ նորից վերադառնանք այս հարցին։ Եվ այդքան քո ընկերներին, Արայիկ Խանդոյանին սպանեցին, Պավլիկ եւ այլն, իսկ ինչի սրան այդ ժամանակ առանձին իբր զենքի պատճառով նրան ձերբակալեցին այդ Սասնա ծռեր գործողության ընթացքում։ Ինչպես ասացի Նիկոլի ժամանակ, երբ որ Արցախյան պատերազմն էր, իբր Դոդի Գագոյին Նիկոլը փակեց, պատճառը նա է, որ Դոդի Գագոն փող չտա։ Որ փող չտա, զանգեցին, ասացին, Նիկոլ ջան, ասա, որ Դոդի Գագոյին փակել ես, եթե Դոդն էլ որտեղից փողտա, եթե Բերդումա, մինչև Արցախի պատերազմը պրսնի։ Նույնն էլ սրան այդ Սասնա ծռերի արարողության ժամանակ։ Այն ժամանակ, երբ որ խոսում էի Սասնա ծռերը, սա կազմակերպված բան է, եւ այս տականքը հեռացել է դրանից, որ իբր ինքը կապ չունի դրա հետ, այդ ժամանակ չէի հասկանում։ Կարծում եմ հիմա արդեն այս Արցախյան պատերազմից եւ այս թոուբոյից հետո կհասկանաք նաեւ ով է այս տականքը։ Այժմ կորոնայի մասին հարց էին տվել, երևի դա փորձում եք, թե ինչ եք անում, հետաքրքիր էր եղել մարդկանց, որ ինչի
et ինչ-որ մի հայի ասաց, որը ես էլ եմ նույնպես կարդացել եւ լսել, որ մութ սենյակում պահելը լավ է դա։ Եվ եթե այսօր մենք անդրադառնանք դրան, ապա վերցնենք այսպես։ Պատկերացեք, մի քանի հատ եմ նկարում, այսպես մի քանի մասնիկներ են, այդ մասնիկները էֆեր կոչվածի, որոնք ամենտեղ կան, ամենտեղ, այսպես կանգնած են։ Եթե այստեղ ինչ-որ մի էլեկտրոն, մոլեկուլ կամ մենք են կանգնած, ապա նրանք դասավորում են համապատասխանաբար մեր չորսու կողմը, այսինքն նրանք ամենտեղ կան, մենք ենք խցկվում իրենց արանքները, ավելի ճիշտ ասած։ Եվ մութ սենյակում, քանի որ լույս ժամանակ, սրանց ամեն մի 127-րդը արդեն երկրի մակերևույթին մահանում է լույս արձակելով, մինչև երկրորդը գալը, միգուցե սրանք կարողանում են, ես դա չգիտեմ, միգուցե սրանք կարողանում են այստեղ տեղ զբաղեցնել և իրենց քանակը շատացնում են այդ ընթացքում։ Եվ այստեղ նաև Եվրոպայում և հարավային երկրներում փորձերը ցույց են տալիս, որ տաք ժամանակ նրանք ավելի շատ են, մարդիկ ավելի շատ են մահանում, քան ցուրտ երկրներում։ Եվ իրական այդ ստատիստիկան վերցնելով, նաև եկանք այն եզրակացության, որ ցուրտ տեղը նրանք պետք է ավելի քիչ բազմանան։ Ինչի համար, օրինակ, եթե մենք վերցնում ենք ամանի մեջ ջուրը և նրան տաքացնում, ապա նրանցից հեռանում են այս մասնիկները, ատոմի մեջից, ատոմի ջրի մոլեկուլի և ջրածնի թթվածնի ատոմների մեջից հեռանում են այս փոքրիկ մասնիկները, հեռանալով նրանք, այսինքն նրան ավելի կշիռը փոքրանում է։ Եվ այդ ժամանակ ինչ է տեղի ունենում, եթե մենք այս ջրի 1 խորանար դեցիմետրի կշիռը կշռենք, ապա տաք և սառը ժամանակ տարբեր է։ Եվ քանի որ ցուրտ ժամանակ սրանք ավելի իրար շատ փոքր չափով ավելի մոտ են կանգնած, և սրանք ավելի թույլ կարող են խցկվել, ապա երևի շատ ցածր ջերմաստիճաններում նրանք նույնպես չկարողանան ներխուժել մարդկանց մեջ։ Միգուցե ավելի ճիշտ է, ես դա միայն այս սրանով եզրակացություններ չանեմ, միգուցե ավելի ճիշտ է մութ և շատ սառը սենյակում պահել, շատ սառը սենյակում էլ մարդը երևի ցրտից մահանա, բայց երևի փրկվի դրանից, ինչ-որ նրա որոշ ժամանակ, ինչ-որ մի քանի րոպե պահել շատ ցուրտ տեղ, կամ ընդհանրապես 15 աստիճանից ցածր ջերմաստիճանում, հիվանդը պարկի և մութ տեղ։ Սա միայն պետք է փորձերով կատարեք, ես սա ասում եմ միայն նրա համար, որ ինչ է տեղի ունենում էֆիրի այդ տետե դաշտերի հետ, թե այս մուտացվող մարմինը կորոնավիրուսի այս պայմաններում կարող է ավելի արագ շարժվել, այս պայմաններում կարող է ավելի դանդաղ շարժվել, եթե մենք ավելի ցուրտ պայմաններում ենք նրան պահում, այսինքն դանդաղ շարժվելով, կամ եթե մեր մեջ կա կմնա, կամ եթե դրսում է կգա, մեր մեջ շատ ուշ կգա, դրա համար դժվարանում եմ այս հարցին պատասխանել, մինչև այդ երևի եթե պահեք ցուրտ տեղ, մարդը լինի ցուրտ տեղ, մինչև վիրուս ստանալը ավելի ճիշտ է, իսկ եթե արդեն ստացել է վիրուսը, նրա մեջ նույնպես ցրտի պայմաններում կարող է մնալ, դրա համար պետք է փորձեք, թե որ պայմաններն է ավելի լավ կամ վատ, և սա այդ բուժման համար կարող է ունենալ իր նպաստավոր
պայմանները ամեն ինչ փորձի վրա է հիմնված։ Մենք ամեն ինչ փորձով ենք տեսնում, թե ինչ է կատարվում։ Դրա համար, երբ որ ասեցի հյուսիսային երկրներում արդեն ցույց է տվել, որ քիչ են մահանում, երևի պատճառը նա է, որ օրինակ 10 մարդ վարակվել են, 20-ին չեն վարակի, քանի որ ցուրտ է եւ նրանք այստեղ շատ ավելի դանդաղ կարող են շարժվել, քան տակ երկրներում։ Պատճառը միայն դա է, իսկ եթե արդեն հիվանդը ունի դա, այդ պետք է փորձով կատարեք, որպեսզի ստանաք։ Կորոնայի մասով այսքանը, միայն նորից չկրկնեմ, չկրել դիմակ, տեստավորում չկատարել, դա ամենասարսափելին է, և միևնույն ժամանակ վակցինա։ Օգտագործեք հիմնականում սոդա և պերեկիս։ Իմիջալոց պերեկիսով 2-3 կաթիլ կաթացրեք ականջի մեջ, պահեք մինչև խշշոցը հասնի, հետո հակառակ ականջի մեջ, օրը 1-2 անգամ կատարեք, այդ դեպքում վիրուսները ավելի քիչ կընդունեք և ավելի ուշ կհիվանդանաք, քան մյուս մարդիկ։ Սա պարտադիր կատարեք, այսքանը կարող եմ ասել այս մասին, սա ընդհանրապես չեք կատարում, իսկ այս երկուսի մասին փորձեք ինքներդ հասկանալ, ինքներդ կատարել, ամեն մարդ յուրովի պետք է իր վրա փորձի այդ ամենը, որպեսզի կարողանա տեսնել դա իրեն օգուտ բերում է կամ վնաս։ Հա, ասացի, այս նկարին նորից կվերադառնամ, և սրանցից մեկը, որը այդ ցուցակներում չկա, այդ աղջիկ ազնավորությանը նույնպես Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը փոքր ասակից իր դրած ուսուցիչներ Աննա Պետրովնայի և Զարոյի Մորաքրոջ միջոցով, որոնց դաստիարակում էին այս աղջիկ լագոդներին, ջհուդներին, նրանց մեջ եղել է նաև մեկը, որը փախել է և երևի պատիվը թույլ չի տվել, որպեսզի թողնի դա այդպես, ինչ է արտահայտվել։ Ասում է, փոքր ասակում, երբ որ նրանք մեզ դաստիարակում էին, ամեն սրիկայության տանում էին և ամենասարսափելին նա էր, որ մենք լինելով արդեն 5-6 տարեկան, 7 տարեկան աղջիկ երեխաներ, մեզ ստիպում էին, որպեսի մատով մենք մեր հեշտոսները մեծացնենք, և նույնիսկ դրանց հետո, եթե մենք լաց ենք լինում, իրենք պատրում էին, դրանից հետո փորձում մեզ մի քանի շաբաթ հետո, երբ որ նորից դասերը կրկնվում էր, և մեր ծնողները լռում էին, երբ որ խոսում էինք, դրանց հետո մարզանքներ, և ինչպես տղամարդկանց գրավել իրենց կողմը, տարբեր սրիկայություններ, որ կատարել են այս լակոտների վրա, դրա համար իրենք այսօր աբուրը, նամուսը, թասիբը, պատիվը կորցրած, թե տղամարդ, թե կին, երևի նանցել գոմոսեքսուալիզմը, դրա համար բոլորը կոմիկներ են, և այսօր սրանք են նստած մի հնավուրց ազգի ղեկին, որոնք իրավունք չունեին։ Այսինքն, թեգուս հերյա այս լակոտներին արդեն փոքր հասակից այնպես են փչացել, թեգուս աղջիկներին, որ նրանք արդեն փոքր հասակից ոչ աղջիկ են եղել, ոչ տղա են եղել, եղել են միայն գազաններ, իրենց ծրագիրը, իրենց տերերի ծրագիրը կատարելու համար, ահա թե ինչ է կատարվել և ինչ է կատարվում Հայաստանում։ Նաև մի դեպ պատմեմ այս նկարի վրա, սրածի վրա բերում։ Մեր տղաներից մեկը, Ալբերտի տղան, նահապետը, Հայկ է անունը, Հայկ նահապետին շատ նման է, բոլորս ասում ենք նահապետ։ Նահապետին Ալբերտը ուղարկել էր Հայաստան, թե գնա մի լավ աղջիկ ճարի, որ պսակվես։ Նահապետս գնաց և դատարկ ձեռն եկավ, բայց լավ լուրով, որ մի շատ լավ աղջիկ է հանդիպել, ինչ-որ մի մարզում, չեմ ասի որտեղ ինչ, մի շատ խելոք լավ աղջիկ։ Ալբերտը շղայնացած, բա մեր հարևան, ես ինչի աղջկան, ինչի չուզեցիր, և նահապետը մեզ պատմում է, ասում է, սրբություններ ջան, գնացի, բամբաներ կա, ծ
ծաղիկներ, կոնյակ, ձերքիս, ցավակցելու նախ մեր հարևաններից մեկին, որի ամուսինը մահացել է, և երբ որ տարա ցավակցեցի և ասացի գնանք գերեզմաններ, ասացին նստի։ Երբ որ սա նստում է, բացում են և կոնյակը, և բամբաներ կամ պարում ուրախանում, սրա տղեն ասում է, լավ որ սատկ է ցերես, մեզ ոչ իման չեր թողնում։ Եվ իրականում իր հերը շատ խիստ մարդ է եղել, շատ նորմալ մարդ է եղել, վերջապես սատկել էր և բոլորի ճանապարհները բացվել։ Դե ասում են, նրա կինն էլ ինձ ասեց, բա գիտես, Հայկո ջան, մեր Սուրիկը մի լավ աղջիկ ա ճարել, տնական լավ աղջիկա, ուզում ենք մոտ օրերս նշան դնենք, որ բերենք տուն։ Ասի, բա որտեղ ասվորում, քան տարեկան է, ինչ աշխատում, հույանոցում հերթա պահակի։ Բա հո, ասում այն մեջ մտածեցի, հույանոցի հարգի հերթա պահակի, ինչ պետք ա լինի։ Եվ ասում ա, մի երկու օր անցել էր, սրտից գնացինք այդ հույրանոցը, ներկայացանք ուրիշ ազգի մարդիկ, քանի որ հետներս այդ ազգի մարդ կար, ծանոթացել էինք ներքև, բարձացանք վերև, ու այս աղջիկը ասում է մեզ տարբեր ծառայություններ հրամցրեց, թե որը ցանկանում է, արժեքներն այսքան է, և ինքն էլ եկավ հենց այդ աղջիկը, որը որ պետք է ամուսնանար այդ աբուրով, նամուսով լավ աղջիկ։ Եվ ասում աշխարհի երեսին, Սրբություններ ջան, ինչ ասեմ, այն ինչ չէի տեսել, այդտեղ դրանք բոլորը կատարեցին, մենք էլ վճարեցինք, ասում ա, իրիկունը գնացի, ասում ա, Սուրոն ասավ, Հայկ ջան, տեսար, աներս $2,000 փող ա ուղարկի։ Ասել ա, թող Հայկս լավ լինի, դուք էլ ամուսնացեք, բա ասցի աներդ որտեղ ա, թե Ռուսաստան աշխատում ա, լավ գործի ա, մարդ ա տարել, ասֆալտ են փռում։ Ասցի ասֆալտ են փռում, թե տեղաշորին են փռում, չէ ասֆալտ են փռում։ Ասում ասցի արա, այդ քու աղջիկը Հույրանոցում ես ինչը չի, ու ասմա նկարը ցույց տրվեցի, թե հա ինչ է եղել որ, ասմա սենցի մեկնա, դու ամոթ չունես արա, դու ես ինչի տղեն ես, դու գնմես, արա ասմա ասեց, Հայկո ջան, մենակ դու գիտես, հանկարծ ուրիշ տեղ չասես, դու իմ դախոդը չկտրես, ինչ անենք, որը տենցա, ով չի տենց, ես ես դրան եմ ուզելը, զատո լավ կապրենք, օրը $2,000 փողա բերե, դու պատկերացնում ես այդ ինչ գումարա Հայաստանում, ինչ եմ ուզում ասել սրան, մի մասը դարձել եմ պորնիկ, նույնը Սուրոյի մաման, մի մասը դարձել են ընչազուրկ, մի մասը դարձել են խելագար, և հենց դա Լևոնի բերած Հայաստաններ, որ ես միշտ ասել եմ, 700,000 մարդ է պետք, որպեսի մեզ համար աշխատեն։ Եվ 30 տարի ստրուկի կարգով մնալով, պոռնկություն է այսօր բարոյականությունը լավ ապրելու։ Ծախելը դա ամենալավ գործնա, քանի որ դրանով պատիվ են ձեռք բերում։ Եվ այսօր այն ամենը, ինչ որ արժեքներ են, շրջվել են, և այսօր մնացել են միայն մեկ բուր հայեր, այդ կեղտոտ զզվելի արմենները, ջհուդները, թուրքաջհուդները և այլն։ Եվ հայեր, փրկեք ձեր երկիրը, փրկեք ձեր պատիվը, փրկենք մեզ։ Հաջորդ ֆիլմը կլինի այն մասին, թե իրականում արդեն ինչ է մեզ բոլորիս ներսում, թե դրսում սպասում։ Սա է լինելու ամենասարսափելին, որի մասին կխոսեմ։